Ուշ երեկո է։ Աննա Սարգիսովը պատրաստվում է վաղվա համերգին։ Love's Joy? Մենք այս պահին լսում ենք հանրահայտ, այս պահին արդեն ամերիկյան դաշնակահարում Աննա Սարգիսովային, քանի որ նա ապրում և ստեղծագործում է Միացյալ Նահանգներում։ Ես չգիտեմ նա արդյոք թույլ կտա այս գիշերային պարապմունքը ես իմ բլոգի մեջ օգտագործեմ թե ոչ, բայց ես հարց ունեմ, գիտեք, քանի որ դուք ցանկացած ժամի պարապում եք, փորձ եք անում, դա ձեզ մոտ արդեն կոչվում է որովհետև վերջի վարքյանին անընդհատ բաներ են ծրագիր է առաջանում։ Ինչպիսին է արտիստի կյանքը, ես ուզում եմ ասել, միշտ սովորում եք, դա ամենօրյա սովորելու։ Այո, ինչպես եւ յուրաքանչյուր ուրիշ մասնագիտություն կամ ինչպես եւ Ինչ յուրաքանչյուր թվում է ուրիշ, կարծում եմ մենք երբեք չենք դադարում սովորել։ Չէ՞, Շակի, ինչպես Չէ, մենք ընդհանուր առմամբ գլոբալ իմաստով, այո, մենք շարունակում ենք սովորել, բայց դուք սովորում եք այսօր վաղը ներկայացնելու համար։ Որովհետև ես այդպեսի բան չունեմ հիմա սովորելու, որ վաղը ինձ պետք է լսեն եւ գնահատեն ծափերով։ Դե մեր կյանքը մի քիչ այդպես է, որ մենք ստիպված ենք լինում։ Այո, ձեր կյանքը այդպեսին է, դուք ամեն օր սովորում եք, դա նախանձելի է։ Ինչպես եք վերաբերվում, ես ուզում եմ հասկանալ ծափերին եւ ծաղիկներին։ Շատ։ Դու արդեն սովորական ես ձեզ համար։ Ոչ, միշտ հաճելի է։ Մարդկային ծափերը դա մարդկային ջերմությունն է։ Արտիստի համար այնքան կարևոր է զգալը դա, որովհետև ի վերջո ինչքան էլ մենք հերքենք կամ փորձենք ասել, որ մենք սիրում ենք արվեստը մեր մեջ, իհարկե, բայց մենք նաև սիրում ենք մեր հանդիսատեսին, որովհետև սա այն գործն է, որ մենք անում ենք հանդիսատեսի համար, այո, եւ ծափերը փաստորեն կարևոր են։ Ծափերը դա մի ջերմություն է, որ դու հասկանում ես, որ հանդիսատեսը գնահատեց, սիրեց, եւ հաճույք ստացավ գուցե այդ մի փոքր մարդկային պահից, որը մենք կարողացանք պարգևել իրենց համար։ Հարգելի հանդիսատես, պետք է խնդրեմ, մի զլացեք ծափահարել։ Կապանի հանդիսատեսը չի զլա։ Դե կապանի հանդիսատեսի մասին չեմ ասում, բայց ընդհանուր առմամբ հայ հանդիսատեսը մի փոքր ժլատ է ծափերում, այդպես չէ։ Կարծում եք, Չէ, ասի ճիշտ ասած։ Դուք եք աշխարհում նվագել, ես չգիտեմ, ես Գուցե եւ հայ հանդիսատեսը մի քիչ ավելի բծախնդիր է, որովհետեւ Չէ, կարող է իրենց դուր գալ, բայց չծափահարեն, ինչ որ չգիտեմ, էլի շատ եմ, ես հաճախ եմ ասում, ձեզ դուր եկավ կատարում, ասում են այո, ասում են ուր են ձեր ծափերը։ Հետաքրքիր է։ Ինչպիսին է ամերիկացի հանդիսատեսը դասական երաժշտության համերգին։ Տարբեր, գիտեք, տարբեր։ Երբ դասական երաժշտությունը, երբ շատ պրոֆեսիոնալ երաժիշտներ են հավաքված դահլիճում, իհարկե նրանք մի քիչ ավելի բծախնդիր են եւ գուցե եւ շատ մեծ ծափահարություններ, բայց եթե մարդկային ավելի տարբեր բնակավարներից հավաքված մարդիկ են, որոնք եկել են պարզապես երաժշտություն լսելու եւ ինչ որ բան զգալու, այլ գուցե ոչ թե քննադատելու, որովհետեւ մեր մասնագիտության մեջ քննադատումը շատ է եւ դա լավ է։ Բայց մասնագետներն են իհարկե, հիմա ես ինչ հասկանամ, իմ աչքին բոլոր կատարումները փայլ ունեն, բայց գուցե մասնագետները իրար ասում են, հա, այստեղ ինչ որ մի բան այն չէ, ինչպիսին են երաժիշտները իրար միջև։ Մենք բավական քննադատում եք ասել, բայց ես ինքս չունեմ դա, որովհետև ես չեմ կարծում, որ
Ես ճանաչում եմ արդեն Աննա Սարգիսովին որպես աշխարհի ամենաբարի մարդը։ Այ, Եվ վերջին հարցը, ես ուզում եմ իմանալ, Միացյալ Նահանգներում մոդայիկ է արդյոք երեխային երաժշտության, դաշնամուրի, ջութակի ուղարկելը։ Այո, գիտեք, ինձ թվում է, որ դա յուրաքանչյուր ինտելեկտուալ ընտանիքից է արդեն գալիս։ Բոլոր ինտելեկտուալ ընտանիքները, որոնք Միացյալ Նահանգներում են կամ Եվրոպայում են, նրանք բոլորը երեխաներին տալիս են կրթության։ Եթե ոչ այն սպասումներով, որ պիտի դառնան երաժիշտ կամ պրոֆեսիոնալ երաժիշտ, ապա թեկուզ պարզապես հոգին եւ զգացմունքներու համար դա շատ կարեւոր է։ Շատ կարևոր է։ Ինքդ Դուք քեզ շարունակեք ճանաչել։ պարապել։ Շատ։ Ես մեր հանդիսատեսին նաև ձեր բեմի վրա համերգը ցույց կտամ իհարկե եւ տարեք երեխաներին երաժշտական դպրոցներ։ Կարքին մարդ դասիրակելու համար դա անհրաժեշտ է։ Հետո կմեծանան ու ձեզ կասեն ինչու ես չեմ նվագում ինչպես Աննա Սարգիսովը։ Շնորհակալություն։ Ձեզ եմ շնորհակալ։ Իմ ջերմ ծափերը։ Ձերքերս զբաղված են, այլապես կհնչեին իմ ջերմ ծափերը։ Շարքե ջան։ Ես այսպես հետապնդում եմ արտիստին եւ իր ուսանողին, որպեսզի կարողանամ նկարել վարպետաց դասը, մաստեր կլասը, այս փառատոնի կարևոր բաղադրիչից մեկը հենց այն է, որ այսպես ուսանողները կարողանում են աշխատել եւ սովորել։ Կապանում այս ահռելի շենքը եղել է միայն երաժշտական դպրոց։ Ես հիանում եմ այս արտիստների բարությամբ եւ համբերությամբ, համբերատարությամբ, հոգատարությամբ, որով շրջապատում են մեր երիտասարդ տաղանդներին։ Մեծ համերգից հետո Մարիանա Շիրինյանը չի հոգնում եւ գալիս նայեք եւս մի դահլիճ, փոքրիկ դահլիճ է։ It's for you. Շատ լավ է։ Վարսահյան sonat for piano. Okay. Great. Նոտաներ է ձեզ նվիրում։ Հա, Գորի ստեղծագործությունն է հենց։ Օ, Այո։ հրաշալի է։ Երկու ռոյալ լավ գործիքներ են։ Դե համեմատաբար շագյակենին սովետական կամ Սովետական ժամանակների, բայց գերմանական երևի։ գերմանական, իհարկե արևելյան Գերմանիա։ Այո։ Ես մի քանի րոպե եմ նկարելու ու գնալու եմ։ Սա տրագիզմ ունի, չէ՞, Դա, սոնատը։ Ու երբ որ անգամ գալիս ես այս բանի մեջ, շատ մեծ օֆենսիվ է ստա նվագումը։ Հասկանամ, կարող եմ մի հատ անգամ գալիս։ Այսպես։ Մենք հնարավորություն ունեցանք տեսնելու, թե ինչպես է պրոֆեսոր Մարիանա Շիրինյանը պարապում երեխաների, ուսանողների հետ, երիտասարդ տաղանդների հետ եւ
ինչքան շատ բան ունի նա տալու այս ուսանողներին, որը հնարավոր է նման փառատոնների միջոցով, այլապես բոլորը չեն, որ կարող են հասնել Կոպենհագենի կոնսերվատորիա եւ լինել այնպիսի արտիստների ուսանողներ, ինչպիսին Մարիանա Շիրինյանն է։ Հանենք։ Այստեղ լույսերը վառված են եւ տեսեք խորհրդային տարիներին Կապանի համար ինչպիսի հրաշալի երաժշտական դպրոց են կառուցել։ Այստեղ Ֆրանցիսկո Վիլան է Թավջութակի վարպետաց դասեր անցկացնում։ Այստեղ Մարիանա Շիրինյանի դասասենյակն է, Անդրեյ Գրիգչուկի դասասենյակն է, այլ եւ այսպես սա իրոք եղել է շատ շքեղ արվեստի կենտրոն, որը ինչ ասես որ չի տեսել, ինչ ասես որ չի անցել այս արվեստի դպրոցի գլխով, ինչպես եւ Սյունիքի մարզի եւ Կապանի բնակիչների։ Աննա Սարգիսովայի դասարանն է այստեղ։ Ամեն արտիստ, որ եկել է այստեղ փառատոնին նվագելու, նաեւ ունի իր դասասենյակը եւ ուսանողները նրանց հետ խնդրեմ Հրաչյա Ավանեսյանի դասասենյակը, Էլիսուի դասասենյակը, այստեղ փաստորեն ջութակահարներն են աշխատում։ Ինչ որ միտեղ հենց հիմա դաս է ընթանում, ես չգիտեմ Էլիսուն է թե չէ։ Մի պահ ես ուսում եմ, որ կարելի է նաև նկարել։ Չեմ խանգարի, վարպետաց դասը կներեք, ես գնում եմ, չեմ խանգարում ձեզ։ Մեկ պահ ուղակի ուզեցի ցույց տալ ինչքան պատասխանատու վերաբերմունք է։ Այստեղ արդեն Հրաչյա Ավանեսյանի աշխարհահռչակ ջութակահարը եւ Էլիսուն նույնպես շատ հայտնի աշխարհահռչակ ջութակահար։ Այս մարդիկ այս պահին այստեղ ինչ պատասխանատու ձևով երեկո է արդեն ուշ ժամ է, պարապում են ուսանողներ։ Բարև ձեզ։ Ինչև քանիսն են այս արտիստները այստեղ աշխատում։ Մեր հարկում այս երկրորդ հարկը դպրոցն է, մինչև 10-10 կես, որ համերգը վերջանում է, մենք փակում ենք դպրոցը։ Իսկ ուսումնարանում վերևի հարկերում շատ երկար են մնում։ Մինչև 1-2 օր ինչքան ուզում է պարապում։ Դուք փակում եք, որ վերջապես մի քիչ հանգստանան այս պատերը, անվերջ։ Փակում եք, որ արտիստները գնան հանգստանան, բայց նրանք շարունակում են այլ դասասենյակներ։ Որովհետև ամեն օր նույն արտիստները չեն պարապում։ Տարբերորը մեկը գալիս, մեկը համերգ տալիս գնում։ Փառատոնի երեխաները փաստորեն լիարժեք պարապում են։ Իսկ դուք քանի տարի եք այստեղ աշխատում։ Ես 30։ Ամեն ինչ տեսել եք, ինչ եղել է այստեղ, արկը ընկնել է։ 4 տարի է փառատոնը կայանում է, 4 տարի ես մնում եմ ամեն օր մինչև փառատոնը վերջը։ Շատ լավ է, դուք եք վայելում։ Ձեր անունը կասեք։ Իմ անունը Սիրանուշ։ Դուք այստեղ տնտեսվար եմ ես աշխատում։ ստուգում եք, որ ամեն ինչ մնա, ինչպես է ձեզ հաջողվել այսպես պահպանել այս արվեստի դպրոցը։ Ես տեսնում եմ, որ փոփոխություններ կա, հատակը փոխած է, պատերն եկած է, բայց օրինակ ջահերը նույնն են։ Նկարները կան խորհրդային ժամանակներից։ Լավ եք պահել։ Այո։ Ես էլ կուզեի, գիտեք, այսպիսի երաժշտական դպրոցում սովորել, հələ որ սովորել, աշխատելն էլ հաճելի է, բան ընդհատ ինչեր եք լսում։ Դուք եք արդեն դարձել մուզիկանտ։ Ձեզ զգում եք մի փոքր մուզիկանտ։ Այսօր երեխաները նվագում են, ես մեր ջութակի դասատուներին ասում եմ, այս ստեղծագործությունը մեր երեխաները նվագում են։ Մամա, տեսնում ես, արդեն դու ես սովորել։ Բա։ Եվ այս ամենին իհարկե հետևում է Արամ Խաչատուրյանը, նա գոհ է ձեզնից։ Հաջողություն ձեզ։ Լավ մնացեք։ Նույն շենքում փաստորեն կա եւ դպրոց եւ ուսումնարան, ուսումնարան ամբողջ գիշեր բաց է եւ երեխաները շարունակում են պարապել։ Ահա։
ներսից ճանաչենք Կապանի երաժշտական աշխարհը, որը կյանքի բոլոր հանգամանքներում շարունակել է պահպանել իր բոլոր ավանդույթները եւ ստեղծել նոր ավանդույթ, իսկ այդ նոր ավանդույթը արդեն փառատոնն է։ Կհանդիպենք